Մենք սիրում ենք ասել, որ առաջի քրիստոնյա ժողովուրդն ենք, բայց դա մեզ չի փրկելու։ Սողոմոնն էլ Դավթի տղեն էր, Դավթի պես հայր ուներ, բայց երբ մեղք գործեց, Աստված նրան ասաց. «Ես կխլեմ թագավորությունը քո ձեռքից եւ այն կտամ քո ծառային»։ Չասեց. «Ինչ եթե դու Դավթի տղեն ես կամ առաջի քրիստոնյա ժողովուրդն ես, ես քեզ էսպես, էսպես կասեմ»։ Հիմա մենք պետք է հասկանանք, որ ամեն անհատից իր սեփական գործերի համար հատուցում է պահանջվում։ Ժողովուրդ ջան, գոնե մի պահ մտածեք, որ Աստված մեզանից բան է պահանջում։ Պետք է կանգ առնենք, հրաժարվենք ամեն տեսակ անօրենությունից։ Եթե դիրքի վրա ես, կաշառք մի վերցրու, եթե ուսուցիչ ես, բարի բան սովորեցրու քեզ ուղարկված Աստուծո երեխաներին։ Եթե լրագրող ես, այնպեսի բաների մասին հաղորդի, որ մարդ դաստիարակես դեպի բարին։ Եթե իշխանավոր ես, սիրիր Աստծուն ու քո հայրենիքը։ Եթե սա անենք, Աստուծո ձեռքը մեր հետ կլինի, մենք որպես ազգ ավելի կուժեղանանք եւ Աստված մեզ կօգնի այս վիճակից դուրս գալու համար։ Խնդրում եմ, պատմեք մարդկանց այս մասին, օգնեք տարածել, որպեսզի մեր ժողովուրդն իմանա ու չարը բարուց տարբերի եւ բարին ընտրի։